Ուզում տամ արդեն ավելի ավակ սերունդը ներկայացնելով, եթե այ մենք ասացինք, որ չէ, հայերին երբ որ միտեղ ներկայանում են ու ուզում են հասկանան որտեղ է Հայաստան, ասենք միտեղ որտեղ չգիտեն, չեն լսել, անպայման հիշեցնում են Շարլ Ազնավուրին ու ամիջապես այ մենք այդ դրանից ենք, այսինքն, բայց ես կարծում եմ, որ լինելով բավականին փակ երկիր ու ապրելով սովետական միության մեջ, Երևանի փողոցներում կարող ես այսօր կանգնացնել Հայաստանում, որևիցե տեղ կարող ես կանգնացնել յուրաքանչյուր երիտասարդի եւ ոչ երիտասարդի մանավանդ հարստած Ֆրանսիայի մասին եւ ես քեզ վստահեցնում եմ եւ պարոն Հյուպատոսին մշակութային դեմքերով, գրականությամբ, երաժշտությամբ, պոեզիայով, այսինքն գիտես ինչ, ուրեմն կար ցանկություն ճանաչելու որովհետև մեկը Ձյումայի վրա է, մեկը Բալզակի վրա է մեծացել, մեկը մեծացել է Բիզե, հասկանում ես, տարբեր անուններ կարող ես տալ։ Այսօր Սենի մասին քեզ կպատմի Ֆրանսիայի տարբեր ռեգիոնների, որտեղ ավելի լավ գինի կա, քեզ կպատմեն, այսինքն ամեն ինչը, ծովափնյա բոլոր այդ հրաշք հանգստարանները։ Ես եմ հասկանամ ինչներ է դեպքում խանգարում, որպեսզի Ֆրանսիայում ճանաչեին այն ժամանակ Հայաստանը, որը որ այդքան հարուստ մշակութային հիմք ունի, ի վերջո առաջին քրիստոնեությունը որպես կրոն ընդունում։ En fait, il veut savoir, parce que ici, si on arrête n'importe qui dans la rue et qu'on leur demande qu'est-ce que vous connaissez de la France, tout de suite c'est toutes les choses culturelles, le vin évidemment, les régions et compagnie. Et il veut savoir pourquoi en France, parce que bon, l'Arménie est quand même connue, on est les premiers chrétiens, dans quel sens l'Arménie est connue en fait en France, comment les gens perçoivent l'Arménie? L'Arménie, c'est un pays qui reste mystérieux pour les Français. C'est un pays mystérieux parce que c'est un peu un pays qu'on a du mal à situer déjà géographiquement souvent. Mais on arrive après à savoir. Ensuite, c'est vrai que c'est un pays qui est quand même très ancien, c'est un pays jeune, mais une très ancienne nation. Et c'est vrai aussi que l'obstacle absolu, souvent pour les Français, et vous savez bien ce qu'on dit des Français, c'est que les Français ne comprennent pas l'arménien. Et ça, c'est terrible. Et moi, le premier, malheureusement. Voilà. Alors, ուզում ասի, որ Հայաստանում այն է պրոբլեմը Ֆրանսիայում, որ չգիտեն էլ, ոնց որ ասում էր պարոն Թոխաչյանը, չգիտեն որտեղ է Հայաստանը, ես գիտեմ, չեն կարողանում իմանալ, լսել են, ասենք թե Թուրքիայի մասին, տենց ինչ ա եղել, չեն կարողանում իմանալ։ Դեռ շարունակում է միստիկ մնալ։ Voilà, էդի ոնց որ փակված է մնում, ասենք թե, բայց գիտեն, ոնց որ ասում է Հայաստանը նոր երկիր է, բայց շատ հին սիվիլիզացիոն է, ասենք թե։ Դրա համար ես ուզում եմ հիմա օգտվելով առիթից այնց պարոն Հյուպատոսին ասեմ շնորհակալություն։ Շնորհակալություն իր այն միսիայի համար, որ ինքը բացին այս որ կատարում է իհարկե իր աշխատանքը ի նպաստ իր հայրենիքի Ֆրանսիայի Հանրապետության, բայց բավականին մեծ աշխատանք է տանում, որպեսզի վաղը մյուս օրը այսպիսի հարցեր չլինեն, որպեսզի իմ փոքրիկ անգամ երկիրը շատ լավ ճանաչեն ոչ միայն Ֆրանսիայում, այլ Եվրոպայում, մասնավորապես իհարկե Ֆրանսիայում։ Ես դրա համար շնորհակալ եմ։ Alors, il tient à te remercier parce que de ce que tu fais pour l'Arménie, d'être présent ici, et qu'il espère que dans l'avenir, justement, tout le monde en France, par exemple, ou même en Europe, pourra découvrir ce qu'est l'Arménie, en fait, que ce ne soit plus un mystère. Et il te remercie de faire en sorte que la France soit aussi présente et aussi proche de l'Arménie. Դա պարոն Թոխատյանի սերնդի շնորհակալությունն էր, մեր սերունդը, քանի որ պետք է իմանա ինչի համար է շնորհակալություն հայտնում, ես կուզենամ անպայման Հյուպատոսը պատմի, թե 2 տարվա ընթացքում ինչ է կայացրել այստեղ մշակութային ամուր կապեր ավելի ստեղծելու համար, որպեսզի իմ սերնդակիցներն էլ ու ես շնորհակալությունը նույնչափ ջերմ հայտնի։ Միջազգային մշակութային եւ տնտեսական, ինչու՞ չէ, որտեղ դա էլ է։ Ինչ է հասցրել որպես։ Alors, il souhaite savoir, durant ces 2 années en Arménie, ce qui a été fait en fait pour rapprocher la France et l'Arménie, que ce soit culturel ou socialement, enfin plutôt culturellement, qu'est-ce qu'a fait la France en fait? L'action culturelle de la France, et c'est une action qui s'inscrit dans le temps. C'est-à-dire que plutôt que d'essayer de faire des choses qui ne dureront que quelques jours ou quelques heures, ou qui seront juste des manifestations à voir à la télévision, toute la démarche culturelle de l'ambassade, ça consiste à aller plus loin pour implanter vraiment une habitude
de la présence culturelle française qui va se manifester de plusieurs raisons. Et une de ces présences, justement, c'est d'avoir amené cette manifestation européenne qui va se dérouler quand même à l'ambassade de France. On travaille dans la durée, on travaille dans l'action, on travaille vraiment dans plus que dans le coût médiatique, on va vraiment essayer de travailler dans la durée et dans le temps. Alors, ուզում եմ ասի, որ Ֆրանսիան, որ անում է տենց մշակութային փոխհարաբերություն, չի անում, ասենք թե, որ մի անգամ լինի, մի օր լինի, չի խոսանք հետո, երկար է տևում, ասենք թե սկսում է, Երկարաժամկետ գործունեություն։ դանդաղ, տենց որ մնա, որտեվ չեն պետք չի Ֆրանսիան, որ ասենք թե բաներ անի, որ մենակ մի անգամ խոսան հեռացուցիչ տելևիզիոնով, ասենք թե, եւ մոռանան բոլորը։ Ուզում են անպայման, ասենք թե, շատ լավ մեծ ոտք դնեն Հայաստանում, որ կարողանա Հայաստանը բացվի Եվրոմիությունին, շատ կարևոր է դրա համար։ Je peux ajouter que plutôt que d'imposer, de s'implanter comme ça, d'imposer quelque chose, on préfère rentrer, si vous voulez, dans ce qui existe actuellement. Dans les festivals de films, dans le festival Renimania. Évidemment, il y a la semaine francophone, de la francophonie, c'est quelque chose qui est important. Oui. Mais on essaie d'aller plus aussi, on est invité chez vous, on essaie d'être des invités plaisants. Ուզում եմ ասի, որ չեն գալիս տեղ, որ ասենք թե Ֆրանսան գա ու մենակ Ֆրանսիան լինի, Հայաստանին մոռանանք։ Անում ենք տեղ ինչ որ կա, ասենք թե ադապտացիոն ենք անում, ինչ որ Հայաստանում կա, ոնց որ ասում էր կինոֆեստիվալները որ կան, ու գրքի ֆեստիվալները որ կան, տենց Ֆրանսիան ուզում է մասնակցի, ուղղակի չի ուզում գա ու ասի մենակ մենք ենք։ Ուզում է հայերի հետ շատ մոտիկ լինի, որ կապը խոր գնա։ Ֆրանկոֆոնիայի այդ հրաշալի միջոցառումները։ Գիտես, Ավետ, 88 թվականի Չարաբաստիկ երկրաշարժի օրերին, երբ առաջին մեծ կազմակերպությունը, որ Հայաստանում աշխատեց, Médecins du Monde-ներ, որ ու իրենք դա միայն ֆրանսիական մտածելակերպը կարող էր ստեղծել այդպիսի բան, տես բժիշկները եկան օգնեցին, որից հետո ամիջապես կար ուրեմն Théâtre du Monde, մշակութային կապեր, որոնք որ այստեղից խմբեր այն ժամանակ եւ երաժշտական թատերական խմբեր, բախտ եմ ունեցել ինքս մասնակցեմ, տարան Ֆրանսիա եւ Նանտ քաղաքում կար փառատոն, որտեղ որ մերպես շատ ու շատ երկրներ մասնակցեցին, բացի դրանից կար մեծ երաժշտական փառատոններ, որ այս կապերը երկկողմանի կան։ Բայց ես վստահ եմ, որ իմ մեր հերոստատիտորները կասեն, լավ, բայց մենք էլ ենք ուզում գնանք Սենը տեսնենք, Էյֆելյան աշտարակ այնքան կարդացել ենք, 3 հրացանակներից գիտենք, որ Ձյումանին չեր ագրել կամ Բալզակի ասած փողոցներում ոնց գնանք։